Սևանում մեկնարկել է ճանապարհաշինական հերթական սուբվենցիոն ծրագիրը։ Սևան համայնքի համար ճանապարհաշինությունն օրակարգային է եւ ընդգրկված է համայնքային առաջնահերթությունների ցանկում։ Այս տարվա սուբվենցիոն անդրանիկ ծրագիրը եւս ճանապարհաշինական է։ 2024 թվականին հաստատված Սևան համայնքի փողոցների հիմնանորոգման աշխատանքներ ծրագրի շրջանակներում դեռևս անցած տարեվերջին հիմնանորոգվեց էներգետիկների փողոցը։ Սևան քաղաքի շուրջ 1 տասնյակ փողոցների հիմնանորոգման ծրագիրը մեկնարկել է Իսահակյան, Օրբելի, Կարմիր բանակի, Սպանդարյան փողոցներից, որոնց կհաջորդեն Գեղամա, Ռուսական, Աբովյան, Սայատնովա, Սյունյաց փողոցները։ Ծրագրային աշխատանքները ներառում են քանդման, հողային, ճանապարհային պատվածքի, ուղիների եւ մուտքերի, մայթերի հիմնանորոգում, դիտահորերի պատերի ամրացում, կափարիչների, եզրաքարերի, եզրաշարերի, նոր մետաղական խողովակների տեղադրում, ջրամեկուսացում, ջրահավաք հորերի իրականացում եւ այլ շինարարական աշխատանքներ։ Հիմնանորոգումն ընդգրկում է 39657 քառակուսի մետր տարածք։ Ծրագրի պայմանագրային արժեքը 628 միլիոն 990,550 դրամ է, համայնք պետություն 50% համաֆինանսավորմամբ։ Շինարարական աշխատանքների իրականացման կապալառու կազմակերպությունը Ճանշին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն է։ Սուրեն Բարսեղյան, Գնելովանիսյան, Արմենուհի Ղուկասյան, Սևանի STV1 հեռուստաընկերություն, Գեղամա օր։